Եվ այսպես ուշադրությունը հրատապ տեղեկատվություն եք ներկայացնում դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է։ Պուտինի աղջիկը բավականին լուրջ նվեր է արժել Հայաստանին, որը պետք է իմանա ցանկացած հայ, և սա հափթակ է ամբողջ ադրբեջանցիներին, որոնց լրատվականները աշխատում են ամեն օր, այնպես որ Ռուսաստանի Դաշնությունը լքել է Հայաստանին, Պուտինը և իր ղեկավարությունը ուզում են, որ Հայաստան այլևս գոյություն չունենա, այսինքն ասում են այն, ինչ իրենք են ուզում, ուղղակի վերագրելով այլ մարդկանց իրենց ցանկությունները։ Ամբողջ Ադրբեջանի և ադրբեջանցիներին հակառակ Պուտինի դուստրը մի քանի միլիոն դոլար է փոխանցել Հայաստան, չգիտենք դա հիմնադրամին, թե ինչ-որ անհատների, որոնք պետք է Հայաստանում բարեգործություն անեն, և ինչ բարեգործություն է լինելու, արդյոք օգնելու են անապահովներին, թե ներդրում են անելու բիզնեսների մեջ, սա տեղյակ չենք, բայց նրա անուն ազգանունով հայտնի առաքելություն պետք է իրականացվի հայության համար։ Մոսկվայում հավաքվել են այս առիթով հայեր, նա իր ընկերներին է հավաքել ազգությամբ հայ, որպեսզի գործը վստահի հենց նրանց, չի ցանկացել Հայաստանում ինչ-որ մեկին տեղյակ պահել այս ամենի մասին, նաև այս ամեն ինչը դուրս է եկել հենց իր հայ ընկերներից, նրանք ցանկանում են, որ ամբողջ աշխարհը իմանա, որ Ռուսաստանի Դաշնության ամենագլխավոր մարդու դուստրը որոշել է օգնել Հայաստանին։ Թե ինչու այդպիսի մեծ սեր կա հայերի նկատմամբ, նրանք պատճառաբանում են, որ իրենք մանկուց շփվել են հայերի հետ, գրեթե մեծացել են հայերի շրջապատում, Պետերբուրգում, և նրանք միշտ ունեցել են լավ ընկերներ, հայեր, որոնք նվիրված են եղել առանց շահի, և ըստ իրենց աշխարհի լավագույն ընկերները հայերն են։ Իհարկե, բոլոր ազգերի մեջ էլ կան և վատերը, և լավերը, կան հակառակ կարծիք նաև հայերի մասին, որ հայերը Ռուսաստանի Դաշնությունում բացի արդար աշխատելը նաև կեղծիքներով են զբաղվում, և հիմնականում իրենք իրենց կեղծիքի թակարդը գցում են Հայաստանից Ռուսաստան գնացած հայերին, նորեկներին, այսպես ասած, և ես պատմություններն էլ կան հայերի մասին, որը ամբողջ աշխարհով մեկ տարածված է, ամբողջ երկրներ իրենք գիտեն, որտեղ որ կան հայեր, թե որ նրանք այդ գործելաոճով հայտնվում են իրավապահների հսկողության տակ։ Բայց ինչևից Պուտինի դուստրը չշտում է, որ իր ծանոթ հայրը լավագույնն են, լավն են բոլորից, բոլոր ընկերներից, ռուսներից էլ առավել, սա հիանալի ցուցանիշ է, և Պետերբուրգում ապրած այն հայերը, որոնք Պուտինի ընտանիքի հետ մոտ են եղել, երբ նա դեռևս նախագահ չի եղել, իհարկե այդ ժամանակի մասին է խոսքը, միջև նախագահ լինելը նա զբաղեցրել է Ռուսաստանում տարբեր պաշտոններ, աշխատել է տարբեր տեղերում, Պուտինը իրականում աղքատ ընտանիքից է եղել, և իր ամբողջ երկար ճանապարհը, որը նա քայլել է դեպի նախագահություն, անցել է բարդությունների միջով, բայց կարողացել է, և այսօր ինքը կա այն, ինչ կա աշխարհի ղեկավարներից մեկն է, կա Բայդեն և Պուտին։ Իհարկե պետք է նշենք, որ այս երկուսին են շեշտում, բայց Եվրոպան էլ իր դերն ու նշանակությունը ունի, ու Եվրոպայի որպես կարկառուն ներկայացուցիչ նշվում է միշտ Մակրոնին, այսինքն Ֆրանսիայի նախագահին, իդեպ շուտով Ֆրանսիայում նախագահական ընտրություններ են, և Ֆրանսիայի նախագահի թեկնածում ինքը այցելել էր Հայաստան, գնացել էր Սյունիք, սա հիանալի ցուցանիշ է մեր համար, որ նման մարդիկ հետաքրքրված են Հայաստանով, և Ֆրանսիայի հայությանը պետք է խորհուրդ տանք, որ ընտրեն այն մարդուն, որ կմտածի Հայաստանի և Ֆրանսիայի համագործակցության և առաջիկա անելիքների համար։ Հիստերիա Ադրբեջանում, ադրբեջանցները տանել չեն կարողանում Վլադիմիր Պուտինի փեսային, որը այս պայդրությամբ ունի աշխարհում ամենախոշոր ընկերություններից մեկը, որը զբաղվում է նավթի հանքերի կառուցմամբ, և գործընկերության այս շրջանում աշխատում է նաև Ադրբեջանում։ Ադրբեջանական նավթի ոլորտում ունի իր մասնաբաժինը, և ադրբեջանցները տանել չեն կարողանում նրան, որովհետև նա ունի հայկական արմատներ, նա ճիշտ է ծնվել է Ռուսաստանի Դաշնությունում, այնտեղ է ապրել, իր մայրական կողմից նա ունի հայկական արմատներ, որը պարզել են ադրբեջանցները, և նրան որպես հայկական արմատներով մարդ իհարկե չի թույլատրվում
մտնել Ադրբեջանի տարածք, բայց իհարկե ոնց կարող են Պուտինի փեսային մերժել կամ ինչ-որ բան նրա դեմ անել, բայց կարող են ռուսական դրատվականներին պատվերներ տալ, որպեսզի Պուտինի փեսային վերաբերյալ գրվեն այնպիսի բաներ, որոնք իրականությանը չեն համապատասխանում և տվյալ մարդու անձին վիրավորող բաներ են։ Այս ամեն ինչը իմացել է Պուտինի փեսան, և ինքը որոշ աղբյուրների վերջին շրջանում փորձել է հանդիպել Ադրբեջանի նախագահի հետ, որպիսի իր ունեցած տեղեկությունները ճշտի, և եթե հաստատվի, որ այո, Ադրբեջանում իր անձի վերաբերյալ ատելություն կա, ապա արդեն Ադրբեջանի համար շատ վատ բաներ են լինելու, ադրբեջանական նավթը կկործնի բավականին լուրջ ներդրումներ։ Ռուսական այդ ընկերությունը, որը ղեկավարում է Պուտինի փեսան, բավականին ցածր գներով իրականացնում է նավթի դուրս բերում է և կառուցում է նավթամուղեր, ինչը որ Ադրբեջանին պետք է, և Ադրբեջանից դեպի Եվրոպա նավթի այդ հսկայական նավթամուղը հենց նրանք էլ գծագրել են և կառուցել, ավելի էժան գներով, քան աշխարհում տարբեր այլ ընկերություններ, որոնք զբաղվում են այդ գործով։ Եվ Ռուսաստանի Դաշնությունը, այո, կարող է պատժել Ադրբեջանի, եթե Ադրբեջանի ղեկավարությունը որոշի, որ ինչ-որ հակահայկական գործողություն է անելու ու պատժելու է Պուտինի փեսային։ Սա ծիծաղելի է իհարկե հնչում, ինչպես կարող է Պուտինի փեսային Ադրբեջանը պատժել։ Իրականում այնպես չէ, որ նա ինքը իրեն ներկայացնում է որպես հայ, այնպես է, որ ինքը ուղղակի գիտի, որ իր արմատները հայկական են ևս, նաև ունի ուկրաինական արմատներ, բայց դա չի նշանակում, որ Ռուսաստանի Դաշնությունում ասելու են, որ մենք ուկրաինացիների հետ թշնամի ենք, ոնց կարող է նախագահի փեսան լինի ուկրաինական արմատներով, իհարկե ոչ։ Ոչ մի նման բան, ավելին այսօր ռուս-ուկրաինական պատերազմը ամենաթեժ պահն է, որ հեսա մեկը մյուսի վրա է հարձակվելու, արկեր են ընկնելու, միմյանց տարածքներ սպանվելու են մարդիկ, բայց ուկրաինացիներ Ռուսաստանի Դաշնությունում ապրում են խաղաղ, հանգիստ ու երջանիկ։ Ուկրաինացիները դիմում են Զելենսկին, որ պատերազմը չսկսի Զելենսկին Ռուսաստանի Դաշնության դեմ, իսկ Ադրբեջանը Հայաստանի դեմ մինչև այսօր թշնամանք է տարածում և իր դպրոցներում Ալիևը քարոզում է հակահայկական քարոզ, որը արդեն իհարկե իրենց երեխաների գիտակցության մեջ տպավորվում է, որ հայերին պետք է սպանել, վերջ, այդ մեր տարածքներն է, Երևանը մերն է, Բաքուն էլ իհարկե մերն է, ազատեցինք հայերից, Բաքվի ջարդերը այդպես են իրենք նկարագրում, հայերը եկել էին, գրավել էին, բայց ինչպես ստացվեց, որ Երևանը իրենք ներկայացնում են իրենցը։ Հայկական ոչ մի դպրոցում երբեք չի ներկայացվել որպես հայկական Բաքուն, չնայած նրան, որ այսօր Բաքվում բազմաթիվ շինություններ կան։